Տիրոջ հոգին ինձ վրա է, դրա համար իսկ նա օծեց ինձ, ուղարկեց ինձ ավետարանելու աղքատներին, բժշկելու սրտով բեկվածներին, գերիներին ազատություն քարոզելու և կույրերին տեսողություն, հրճակելու տիրոջ ընդունելի տարին և մեր Աստծո վերեշխնդրության օրը, մխիթարելու բոլոր սկավորներին, փառավորելու Սիոնի սկավորներին, որ մոխրի փոխարեն ուրախության օծման յուղի պիտի արժանանան, իսկ սկավորները վհատ հոգու փոխարեն փառքի զգեստի, և նրանք պիտի կոչվեն ազգ արդարության, տունք իբարս Աստուծո։ Սիրելիներ, այսպիսին է այսօրվա ընթերցումի հատվածը։ Այսօր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Հայրապետի խոր վիրապից ելքի օրն է։ Մենք հիշատակում ենք այն ուրախությամբ, որովհետև այսօր մենք սկիզբ ենք տնում մեր քրիստոնեության ճանաչման։ Սուրբ Գրիգորը ելավ վիրապից և սկսեց քարոզել քրիստոնեությունը։ Եվ այս խոսքերը կարծեք թե նույնպես վերաբերում են Սուրբ Գրիգորին, որովհետև այսօր տիրոջ խոսքի հրճակման օրն է։ Յուրաքանչյուր մեկը Սուրբ Գրիգորից ունենք ժառանգություն վերցրած մեզ, քարոզելու, մխիթարելու, սկավորներին դուրս բերելու իրենց սկից, տիրոջ խոսքը հաստատելու և դառնալու մեկ ազգ և ամբողջություն, ինչպես Սուրբ Գրիգորը արեց, իղձով, փափագով և ցանկությամբ։ Աղոթենք Սուրբ Գրիգոր Լուսավորչին, սիրելիներ, որպիսի իր բարեխոսությունը անպակաս անի հայ ժողովրդի համար, ինչպիսի մեծ տեսիլքով, որ նա կարողացավ հայերին միավորել քրիստոնեության մեջ, այդպիսի տեսիլքով յուրաքանչյուր մեկս կարողանանք մնալ միավորված միասնականության եղբայրասիրության մեջ։ Մեկ ազգ, մեկ հավատք, այս էր Սուրբ Գրիգորի նպատակը, և այսօր մենք պարտավոր ենք այդ ժառանգությունը ամուր պահել։ Թող Սուրբ Գրիգոր Լուսավորչի բարեխոսությունը իրապես մեր ժողովրդին պայի ամուր, հավատքի մեջ անսասան և առաջնորդի դեպի հավիտենություն։ Աստված օրհնի ամենքիս։